բարի երեկո սելի հանդիսատես, սելի հերոսադիտող, շատ հրաշալի օր է, հրաշալի տրամադրություն ունենք, հրաշալի հյուրեր, հյուրերի ներկայացնելուց առաջ կանչենք Արմանին, Արման! Բարի երեկո։ Բարի երեկո Արման։ Գարիկ ջան։ Պրես։ Ինչպես ես Գարիկ ջան։ Շատ լավ տրամադրություն ունեմ, շատ ոգևորված եմ, որտեղ լավ հյուրեր ունեմ շատ այսօր ներկայացնելու։ Շատ լավ է դա։ Համ լավ հյուրեր, համ տաղանդավոր, համ միշտ սպասված, համ անսպասելի, որ այսօր իրանք այստեղ են։ Լավ։ Արդեն ներկայացնեմ։ Մեր այսօրվա հերոսներից եմ ուզում բառս բուն իմաստով ձեզ ներկայացնեմ շախմատի եռակի օլիմպիական չեմպիոն Տիգրան Պետրոսյան։ Տիգրան ջան, բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես ես։ Օյակապ։ Հպարտանում ենք քեզանով անկեղծ եռակի չեմպիոն, օլիմպիական եռակի չեմպիոն։ Տիգրան ջան, այս ծափարությունը հիմա որ այստեղ կա, հավատա ամեն բնակարանում լինում է, երբ որ դուք խաղում եք ու մեզ հաղթանակներ եք բերում, շատ ենք քեզ հարգում, շատ ենք սիրում։ Ուրախ եմ, որ մեզ մոտ հյուր ես, սաղվում որ առաջին անգամ եք, ուզեի որ շատ լիներ։ Հուսանք վերջինը չի լինի կա։ Չէ, հաստատ վերջինը չի։ Ես մեր կողմից եմ ասում։ Վերջին պարտիան չի։ Չէ, ես մեր կողմից եմ ասում, մնաց դու էլի հաղթես, որ էլի կանչենք։ Անպայման։ Հաստատ վերջինը չի լինի ուրեմն։ Շատ լավ։ Տիգրան ջան, քեզ այդ զրույցը շատ հետաքրքիր է սպասում, որովհետև մենք համ էլ շախմատի ներկայացուցիչ ու այսպիսի հենց առաջնակարգ ներկայացուցիչ առաջին անգամ ենք ունենում, կարծեմ մեզ մոտ։ Հարցերը շատ են, որովհետև ինձ հետաքրքրում է օրինակ այսպիսի մի բան։ Շախմատիստերի մասին որ շատ խոսացել ենք, ես էլի քեզ առօրյա հարցել եմ, որ դու տես այդքան պտտվում ես աշխարհով մեկ, այդքան շախմատ եք խաղում, այդքան ֆիգուրներ ես ուտում, հետո նորմալ սնվելուց դու էլի ո՞նց ես անում, էլի տուրա փիղ ուտում ես հետո որ Ոնց տեսնում ես մի քիչ գերացել ենք արդեն։ Բայց իրոք տունը սնվելուց չես նեղվում սովորական մարսողական համակարգը լավն է։ Նավակ տվեք։ Ճիշտն ասած մի քիչ թակուին եմ դժվար մարսում, մնացածը նորմալ թագուն եք դժվար մարսում։ Ես դուց ամենահեշտը թագուն կմարսեմ։ Սև թագուին դժվար է մարսում։ Հատկապես սև։ Այնց հետաքրքրում է փոքր ժամանակ, հա, երեխաները որ բակում խաղում են, հիմնականում որ կանչում են իրաց մամային, ձեն են տալիս, մամ, մի հատ գնդակը քիզ խաղամ։ Հիմնականում տենց է, չէ՞, ինձ հետաքրքրում է ոնց ա եղել։ Մամ, մի հատ փիղը քիզ խաղամ, կամ չգիտեմ, ոնց տեշկեն, ինչ ա եղել քո մոտ։ Տենց չի եղել, բայց չէ, մոտավորապես կրահեցի։ Ես գիտեի տենց։ Չէ, մամ, գնդակը քիչ շախմատ ենք խաղում։ Գնդակը մնացել է, երեխեքի մոտ։ Չէ, գնդակով ֆիգուրաների էինք խփում, տենց խաղ կար, չէ, փոքր ժամանակ բոլորս խաղացել են, քարերը։ 7 քար։ Փոքր ժամանակ երբ զգացվեց քո մոտ այդ տենչը դեպի շախմատը։ Դպրոցական տարիքից։ Ասում են 10 տարեկանից։ Դու չես հիշում 10 տարեկանից։ Ես հիշում եմ, ես ամենստություն եմ անում։ 10 տարեկանից է եղել քո մոտ։ Այ հետաքրքիր է, ամենաերկար պարտիան քանի ժամ ա տևել։ 8.5։ 8.5։ Դե քան ժամանակ նորմալ է որ սովածանում ես սկսում ես ուտել դիմացինի ֆիգուրաները։ 8.5 բայց այդ ընթացքում ընդմիջում բան անում եք։ Չէ, ընդմիջում չկա, սուրճ, թեյ նման բաներով պետք է։ Բնական կարիքներ, բան։ Բնական կարիքներ աշխատում ենք պահենք։ Չէ, իհարկե։ Բնական կարիքները որ ցույց ուղղակի քո ժամանակի սահմաններում պետքա հասցնես։ Գովազ լինում է, չէ՞ ընթացքում։ Ոչ։ Գովազ։ Զում հասկանում կերեք այս թագուին։ Բավական անհետաքրքիր խաղ ասեմ այդ առումով։ Չէ, շատ հետաքրքիր է։ Անհավես ես, հա, ոնց որ դու խաղում։ Անհավես դից 3 անգամ, օ էլի եռակի չեմպիոն դառնում։ Բայց հիմա արդեն ստիմուլ ունեմ, որ էլի պետքա հաղթեմ, որ էլի հյուր կանչեք, նենց որ։ Երբ եք խաղալու։ Նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին Եվրոպայի եւ աշխարհի թիմային առաջնություն ունենք։ Նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներն ենք պաստորեն սպասում մյուս հաղթանակին։ Շատ լավ, ես գանված լինելու եմ այդ ժամանակ սպասելու եմ։ Վերջերս գիտենք, ընտրությունները անցավ, բայց տենց խոսակցություններ կար, որ շախմատի ֆեդերացիայի նախագահ հայ-հայա լինում է Ռաֆի Հովհաննիսյանը։ Տենց է։ Չբարևեցինք ճիշտն ասած։ Չասած։ Շատ լավ, ինձ շախմատիստի մանկությունը մի քիչ կարող ես բնութագրել, սովորական երեխաների մանկությունից տարբերվում է, դուք ավելի շատ փակված ես համար շախմատ եք, կամ թե էլի բակում։ Այսինքն 10 տարեկանից հետո։ Ճիշտ ասած շախմատիստ չի նշանակում աննորմալ մարդ, սովորական մարդիկ ենք, բոլորը սովորական մանկություն ենք ունեցել, ինչպես բոլորը, ուղղակի այն մի քիչ
ազատ ժամանակը, որ երեխաները սովորաբար ավելի շատ ուրիշ խաղեր են խաղում, մենք մի քիչ ավելի անհետաքրքիր խաղ էինք խաղում, բայց իր արդյունքը տվեց ինձ թվում է։ Հասկացա, որ կարելի է գնալ Օլիմպիադա, Հասկացա։ Դե ասում են շախմատը սպորտ է, բայց ինչով է շախմատը սպորտ։ Այդ ինչպես որոշվեց որ շախմատը սպորտ է։ Դուք եք պլան։ Ամեն դեպքում մի քիչ առաջ ասեցի, որ 8.5 ժամ խաղում ենք, չեմ կարծում, որ ամեն մեկը կարա, դրա համար սպորտային մարզավիճակ եւ այլն պատրաստություն ֆիզիկական նույնպես պետք է։ Ամեն դեպքում սպորտային տարեր շատ կան շախմատում, միայն խաղը չի, փիլիսոփայություն չի, բայց միայն սպորտ չի, նաեւ արվեստ եւ խաղ։ Այդ բնականաբար նույնիսկ հենց սպորտն է զարմացնում, որովհետև սկզբից էլի ամեն դեպքում մրցակցություն է, ցանկացած մրցակցության արդյունքում արդեն Իսկ ամենաերկար խաղը աշխարհում ինչքան է եղել։ Մոտավորապես 9 է եղել։ Ամեն դեպքում եղել է 9-9.5 ժամանոց պարտիաներ, բայց շատ հազվադեպ է նման բան իհարկե լինում, սովորաբար 6-ից 7 ժամ, ոչ ավել։ Բայց այդ 8.5 որտեղից հաղթեցիր գոնե վերջում։ Այո, իհարկե։ Հա։ Արդեն սոված էի, պետք է շուտ հաղթեի որ գնայի։ Դե ամենասկզբից հենց թրաշված ակուրատնի Տիգրան Պետրոսյանը նստում է, այդ ուսից թրաշով հաղթած դուրս է գալիս։ Արդեն մոտիկացած։ Արդեն մոտիկացած։ Համարներով փոխանակ։ Շատ լավ, Տիգրան ջան, բարձր քեզ ծափարում ենք։ Շնորհակալություն։ Իրոք հպարտանում ենք, քեզ մաղթում ենք բազում հաղթանակներ, մենք մեզ էլ բախվում ենք առիթներ քեզնով հպարտանալու։ Բարձր եւս մեկ անգամ։ Ծափարում ենք Տիգրան Պետրոսյան։ Շարունակենք, ունենք բացառիկ հյուր այստեղ, բացառիկ ինչ իմաստով եւ բոլոր իմաստներով, երբ որ հիմա ներկայացնեմ, կհասկանաք։ Ուրեմն հայ բռնցքամարտիկ, ով բռնցքամարտով ոչ մի բանի չի ասել, բայց Ուկրաինայում հողեր ունի։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Մաչկալյան Ռուդիկ։ Բարի երեկո։ Չէ, միկրոֆոնով, ուրիշ կերպ մեզ մոտ չեք կարող։ Ու սարսափում է միկրոֆոնից, այդ էլ ավելացնեմ։ Չէ, այդ այնց պահեք ինքը կխոսի։ Բարի երեկո Ռուդիկ, ինչպես եք։ Բարև ձեզ, շատ լավ։ Ռուդիկ ջան, խնդրում եմ ասեք ինչպես եղավ որ դուք բռնցքամարտիկ էիք, բայց վերջում ուղղակի դարձաք կալվածատեր։ Դուք բռնցքամարտիկ էիք, հետո չստացվեց բոքսով ոչ մի բան, գնացիք Ուկրաինա։ Գյուղի տղա եմ ուրեմն չեմ հասկանում, էլի գրական լեզուն։ Մի քիչ ոնց ասեմ։ Այդ ոնց եղավ բա։ Ուկրաիներեն։ Պարուսկի։ Էլի։ Համոզված ես, որ իմ ռուսերենը կասկանում։ Մի քիչ էլ անգլերեն եմ հասկանում, ապա։ Կպատմես ինչով ես զբաղվում։ Ցերեկները, թե գիշերները։ Երբ որը որ հետաքրքիր է։ Սիրտը ինչ է ուզում հիմա։ Ինչ է ուզում, մի հատ ծիրան ապել։ Ծիրան։ Ուրեմն ասեմ ինչով է Ռուդիկը բացառիկ։ Երբ որ Ռուդիկը եկավ եւ ասեց ես ուզում եմ մասնակցել ձեր հաղորդմանը, ասենք խնդիր չկա, բոլորը գալիս են եւ մասնակցում մեր հաղորդմանը, Տոմս են գնում, ասեց խնդրում եմ, ես ուզում եմ նստեմ ես ամենասկիզբը։ Ասենք դե այդտեղ հյուրերն են նստում, ասեց ինձ հյուր կանչեք, խնդրում եմ։ Ասենք օքեյ, դու ինչ ես կարողանում անես, հողեր ունեմ Ուկրաինայում։ Ասեցինք լավ, բայց տենց ոնց որ մի քիչ սիրուն չի լինում, ինչ որ սպորտով, բան, հա, բոքս եմ գնացել, բան։ Ասեցինք շատ լավ։ Հիմա ներկայացնում եմ բռնցքամարտիկ, ով չի հասել բռնցքամարտով ոչ մի բանի, բայց հողեր ունի Ուկրաինայում։ Հիմա դու պետք է շարունակես որ արդարացնես, ոնց որ այդ տեղի վաստակես այդ տեղը։ Ապա ինչ շարունակեմ, ռինգը դրեք, ոչ շարունակեմ, էլի։ Ռինգը դնենք հողեր ցանես տեղ։ Ապրես։ Ռինգը դնում ես հողա դարձնում։ Հողա դարձնում։ Ռոդիկ ջան, լավ, եթե նույնիսկ ոչ մի բան չխոսենք, գիտես ինչով եմ ուրախ, որ շատ էր ուզում դու լիներ հյուրերի տեղը նստած, եւ դու եղար, ես քեզ շնորհավորում եմ, ուրախ ենք որ մեր հաղորդման հյուրն է այսօր Ռուդիկը Մաշկալյան, ես բարի գալուս Հայաստան։ Մի հատ ասեմ, էլի, մի հատ ասեմ։ Ահա, ուրեմն եկա որ ասեմ, կարելի է նստեմ հյուր, ասում եմ պետք է աստղ լինես։ Դու ասցի աստղը չեմ ասցի, բայց 101-րդ մասն եմ էլի աստղի։ Հələ չեմ հասել էլի աստղին։ Բայց շուտով կհասնեմ էլի։ Կա տենց տենդենս, ինչ, որ ասպարեզում ռեփ, որ լրիվ կա ապել։ Այ որ ձեզ հրավիրեմ Պալտավսկի օբլաստ գորոդ Կրեմենչուկ, փոքր Արմենիա ունենք։ 101 հոգի անստում։ Մեկը ես եմ։ Ես Բարնիստոյքում եմ ապել կային։ Մեկը ես եմ, 100-ը իմ ընկերս։ Կողքը էլի Բարնիստոյ։ Ձեզ էլ հրավիրում եմ, 100 հոգի հրավիրում եմ։ Տուդա обратный բիլետն էլ առնում եմ ապել։ Բրավո։ Գնում ենք ժողովուրդ։ Բրավո։ Բրավո։
Խոսքերը քնել չկասկածեք ապեր։ Ռոձիկ ջան, շատ շնորհակալություն։ Մենք հենց այս մասի կրկնողությունը այնքան ենք դնելու հեռուստատեսությունով։ Գովազդի տեսնելով։ Չկա ապեր։ Ռուջիկ տուրը առաջարկում։ Ռոձիկ տուրը առաջարկում է միայն մեզ։ Լիչնի самолётը սուղարկեմ ապեր։ Личный самолёт։ Самолёт ունեք։ Չարտերներ այսօր։ Запорожский область։ Ծնկի հարի։ Мотор Сич завод։ Всё под моим контролем։ Սուարդեսաներով, բան։ Всё գալիս են։ Կարող եք համ Զապորոժիա գաք, համ Կրեմենչուկ, համ Կիև, համ էլ սաղ աշխարհում ապեր։ Իմանումով սահկանած ճամփա։ Բրավո, դուք իմ համար աստղ եք։ Ես ավելին չեմ Յուղի տեսել։ տղա եմ ապեր։ Յուղի տղա եմ։ Ռոձիկի շնորհակալություն ենք հայտնում։ Ռոձիկ, շնորհակալություն բիզնես կլասի համար։ Իրոք շատ շնորհակալ եմ։ Ես անձամբ շնորհակալություն։ Անցնում ենք առաջ հետաքրքիր է բացառիկ հյուրերի շարքը։ Շարունակվում է էլի նորույթ Հայաստանում։ Ես ներկայացնեմ հյուրերին, ովքեր ներկայացնում են այդ նորույթը Հայաստանում Bubble Tea-ն ներկայացնող ընկերությունը։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Ձեր սեղանի վրա կա դրված Bubble Tea, որ ասացի, այդ հասկացողությունը։ Խնդրում եմ մեզ բացատրեք ինչ է դա, որովհետև ես տեսնում եմ հյութ, որի մեջ կա սենց կլորիկներ։ Դա Bubble Tea։ Bubble Tea-ն դա նոր սերնդի սառեթերն են, որոնք պարունակում են գնդիկներ, այսինքն միքսեր են իրանք իրանցից ներկայացնում, օրինակ խմում ես դեղցի թեյ ու մեջ են նարինջի եւ ելակի գնդիկներով, որոնք պայթում են բերանում եւ լրացուցիչ նարինջի եւ ելակի համ են հաղորդում։ Այսինքն այդ գնդիկները, որ կան հիմա բաժակի մեջ, դրանք պայթում են բերանում։ Այո։ Ուժեղ չեն պայթում, չէ՞։ Չէ։ Շատ է, որտեղից են այս թեյերը։ Թեյերը ներմուծվում են Գերմանիայից, Եվրոպայից եւ ունեն եվրոպական մաքուր որակ։ Եվրոպայում իրանք արդեն բավականին լայն ճանաչում ունեն։ Համ խմում ես, համ կշտանում ես։ Այո։ Ես տեսնում եմ, որ ձողիկը սովորականից մեծ է։ Ձողիկը հատուկ է մեծարված, որպեսզի գնդիկները անցնեն ձողիկի մեջով։ Լավ, ասացիք սառը թեյ, ես կարող եմ ենթադրել, որ միայն ամռանն ենք մենք ունենալու այս թեյերը Հայաստանում։ Ոչ իհարկե, որտեղ գնդիկները նորմալ պահպանվում են մինչև +160 աստիճան։ Տաք թեյի մեջ է թե լցան։ Տաք թեյի մեջ, ցանկացած տաք եռման նույնիսկ ջրի մեջ նորմալ պահպանվում են, բացի դրանից մոտ ապագայում կունենանք ալկոհոլային գնդիկները, որոնք ցուրտ եղանակին բնականաբար կտաքացնեն։ Լինելու են վիսկի համով, ռոմի համով, ոդկա էներգետիկ, լիկյոր։ Որտեղ կարող են կմպել։ Լավագույն սրճարաններից շատերում արդեն վաճառվում է, որտեղ որ կհանդիպեք նման մենյուներ լրացուցիչ, սա հենց Bubble Tea մենյուն է, նշանակում է, որ այդ սրճարանում կա Bubble Tea։ Շատ լավ։ Ես ինձ մենակ տեսքով արդեն ինքը հետաքրքրում է, ես շատ ուրախ եմ, որ իրոք ինչ որ մեկը բերեց այս նորույթը Հայաստան, որտեվ ինչու մենք էլ չունենանք, մենք էլ ենք ծառավում, մեզ մոտ էլ է շոկ եւ մենք էլ ենք ուզում ճտտենք բայ։ Ես ուզում եմ ձեզ հյուրասիրեմ, եթե դեմ չեք։ Ումից ենք պակաս, որ չճտացնենք, հարգող։ Որն է համով բայց։ Ուրիշ Որտեղից ցակեց միտքը, ուրեմն սրճարան գնալուց ոնց էր սրճարան։ Սրճարան։ Հա։ Այդ միապաղաղ նույն ըմպելիքներից ոնց որ հոգնում ես ու նորություն ես ուզում։ Դրա համար մտածեցինք մի ուրախ, համեղ, ինչ-որ ու միաժամանակ մատչելի բան ներմուծել Հայաստան, որը եղավ հենց Bubble Tea-ն։ Մենք ունենք նաև տեսահոլովակ, թե ինչպես է պատրաստվում Bubble Tea-ն, իր այդ, որ հիմա բառերը ուրախ, համեղ եւ այլն։ Երկում է Bubble Tea։ Երկում է, կարող ենք նայել։ Խնդրում եմ ասեք ինչպես կարող են մարդիկ, ովքեր ուզում են որպեսզի իրենց հենց ռեստորաններում կամ սրճարաններում ունենան Bubble Tea, ինչպես կարող են ձեզ հետ կապնվել։ Ունենք հեռախոսահամար 098 0123330։ Կարող են զանգահարել եւ պատվիրել։ Շատ լավ, ինձ թվում է մարդիկ արդեն հետաքրքրվեցին եւ ինչքան շատ այնքան մեզ համար ավելի ձյուրին կլինի այս ամեն ինչը փորձել։ Ճիշտ է։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ծափարում ենք։ Ասում ենք առաջ մուլտիվիտամիններն են, ես ուզում եմ որ ներկայացնես դուն։ Տիկո արմուժե վաչե։ Մուլտիվիտամիններ։
Բարի երեկո սիրելի հանդիսատես, բարի երեկո վիտամին կլաբ։ Եվ այսպես առաջին մուլտիվիտամինը պատկերացրեք իրավիճակ փողոցում։ Ախպեր ջան, բարի օր, ցավը տանեմ։ Որ խնդրեմ այդ հեռախոսդ կտաս զանգեմ ընկեր։ Պետք է հեռախոս ունես զանգել։ Ախպեր, ես չեմ այդ պահ կա էլի, մատ որ խնդրեմ հեռախոսդ կտաս զանգեմ այդ մոմենտ կա էլի։ Չէ, ասում եմ, հեռախոս ունես, կամար զանգի հեռախոսը։ Ցավը տանեմ, մի բան գիտեմ էլի, որ ասում եմ, ախպերս կնգաս եմ զանգելու, մի հատ քո հեռախոսը դու էլի։ Ինչ անենք, չէ։ Ախպերս մի բան գիտեմ էլի, որ ասում եմ, հեռախոսը զանգի։ Համար ախպեր, մի հատ հեռախոսը դու մետ կնգաս եմ զանգում, մի բան գիտեմ էլի, որ ասում եմ, ախպեր, քոնով եմ ուզում զանգեմ։ Ախպեր ջան, հենց սպասի զանգեմ։ Ալո։ Կնիկ եփ ես հետ գալու, աղջի հասկացանք կրվել ենք, եփ ես տուն գալու։ Ոնց թե չես գալու երբեք։ Ոնց թե աղջի ես ասում գժվստում ես ինձ։ Հա, եղավ։ Մի բան գիտեմ, որ ասում եմ, չենք է, մի բան գիտեմ այդ անձը։ Շնորհակալություն, շարունակում ենք մեր մուլտիների շարքը եւ հաջորդ մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք դեպք շենքում։ Ջուբ։ Ով է։ Ոստիկանությունից է։ Չեմ հավատում։ Այդ ցավը տանը ոստիկանությունից է։ Ասում եմ չեմ հավատում։ Ար, ոնց ան, արես դրանտակից ու դաստավրենից վեկալ։ Մեկա չեմ հավատում։ Այսա նշան ես ոստիկանության։ Չեմ հավատում։ Յարա դե ֆուրաշ կես նայ, հա։ Մեկա չեմ հավատում։ Արա դե զզվեցի, հա իսկական ոստիկան եմ։ Վայ։ Մեկա չեմ հավատում։ Իրավիճակ ընտանիքում։ Բալուս, ախպեր ջան, բալուս, կերին եկելա երեխուն տենա, բալես հլարի, տղես հլարի, կերի տա եկե, շոկոլատ բերել ես գոն, բալիս բերել են, արա դետենցել մի ջեր ողջին յարա, կերի բերել ես շոկոլատ ան երեխուն, կա բերեմ էլ ինչ է, ոնց ես ցավը տա, լավ կեր ջան, դու ոնց ես, ոնց է մանգապարտեզում, լավ կեր ջան, հլե մի հատ սուպ ուտում ես, հա կեր ջան, հլե մի հատ սուզ դու կերուն ինչ ես սովորեմ մանգապարտեզում, հլե մի հատ նա ինչ հլե մանգապարտեզում, հլե լաթորի վրա կայնի, հլե լաթորի վրա կայնի հլե ծուստը ինչ ես սովորացրել, հլե դու այսպես կայնի մի վարկան հաշվարկեմ տրայեկտորիան, որ տոշնի տենաս էլի, այ ճիշտ է, տոշնի, հլե մի ծուստը ինչ ես սովորացրել մանգապարտեզում, հլե կերը ծուստը, մալադես, Շարունակում ենք հաջորդ իրավիճակը դեպք փողոցում կռվի ժամանակ։ Հանգստացի։ Ախպեր թող թևս, ախպեր թող, ախպեր։ Իրոք հանգստացի, արա գիտես ովքեր են։ Հա, գիտեմ ովքեր են, թող թևս, ախպեր։ Արացում եմ հանգստացի, գիտես ում տղեն է։ Հա, գիտեմ ում տղեկն են, ախպեր թող թևս։ Արա հենա գալիս են հանգստացի։ Տենում են որ գալիս եմ, գիտեն ով են, թող թևս։ Հանգստացի ասում, թող հենա գալիս են։ Գիտեմ ովքեր են, թող թևս փախնեմ, արա։ Շարունակում ենք և վերջի մուլտիվիտամինը ուրեմն պատկերացրեք դեպք դեղատանը։ Բարի օր ցավը տանեմ։ Օրը բարի օր մեռրեմ կյանքիդ ինչ ա պետք։ Չէ վերևնա, ուրեմն արևահարվել եմ, արևի տակ եմ մնացել, վառել եմ սախ մեջքս, չկա։ Պես ուստերից Հələ մի րոպե նայեմ։ Չէ, կամաց։ Վերև։ Օպերես երրորդ կարգի այրված կա, մեռ։ Մի հատ ինչ կտա սենց պզսեմ քսեմ վերևնա։ Անցի զագար քսեք, էս ինչ եք անում, լավ վառվել ես։ Չէ, հա, չէ իմանում որ դες կվառվեմ, էլի մի հատ։ Ախպերես, մի հատ լավ դեղ ունեմ ընկեր, հնդկական դեղ է։ Շատ լավ է, դուր։ Սկսում ես մի օրը անցնում է։ Ինչքան է։ 20000 դրամ ախպերես։ Օհ, չէ։ Ավելի էժանը կա, որ տենց էս թանկ է։ Ահա, բա ինչ էր։ Որպես լավն ախպեր։ Էժան էլի, էժան հա տենց։ Ապե պոլսկի։ Պոլսկի։ Սկսում ես մի շաբաթից անցնում, ապե 10000 դրամ ընկեր։ Ավելի էժանը չկա։
Որ անգեր դե որակով ա։ Դե հա, բայց միած sense ինքան որ փչեմ տենց թողի էլի ցավ այդ ամեն։ Անգեր ռումինական աղբերը 3000 դրամ մի ամսում անցնում է։ 3000 ավելի ժանա չկա sense հիմա էլի ուղղակի էս ցավը։ Էս էլ է թանկ աղբեր։ Հա, sense թեթևացնի էլի ցավ էս պահին էլի ոնց որ Ինչքան փող ունես։ 400 դրամ։ 400 դրամ։ Հա։ Դուր։ Ախ, վրա։ Շնորհակալություն մուլտիվիտամիններին, շարունակում ենք, իսկ հիմա դիմավորեք մեր նորեկներից Գորին։ Բարի երեկո վիտամին ակումբ, այսօր եւս մեր ուշադիր հեռուստադիտողները մեզ ուղարկել են իրական լուսանկարներ վերցված իրական կյանքից, եկեք միասին դիտենք։ Հանգստի գոտի դրախտ։ Իրանք սենց են պատկերացնում դրախտը, պատկերացեք դժողքը ինչա լինելու։ Հաջորդը տեսնենք։ Զուգարան մուտքը 100 դրամ, զույգերով 150 դրամ։ Ընդունվում են նաև կորպորատիվ հայտեր։ Դասարանով մտնում ես 670 դրամը։ Հաջորդը տեսնենք։ Այստեղ չնստել։ Ինչ-որ մեկը նստել է։ Հաջորդը։ Ավիատոմսեր, ավտոբուսի տոմսեր, անձնագրի թարգմանություն, քսերոքս ֆաքս, ականջի դակում։ Հաջորդը տեսնենք։ Նոր գեղի մարկետ։ Նոր գեղի սուպերմարկետ երևի 20 մետրից։ Հաջորդը։ Եղնիկի լիմոնադ։ Հաջորդը տեսնենք։ Սուպեր դուքյան գել։ Սուպեր դուքյանը որն է։ Հաջորդը տեսնենք։ Ստի աշխարհ։ Պարզա հագուստի աշխարհ ա եղել, բայց լավ են նկարել։ Ստի աշխարհ։ Հաջորդը։ Կոշիկի վերանորոգուն։ Կոշիկը տանում ես ավելի վատ վիճակում հետ են տալի։ Դեղատուն 39։ Առողջ ես լինում, գնում դեղ ես առում, ջերմությունդ բարձանում է 36-ից 39։ Հաջորդը։ Ստայանքա։ Թենվեի համար է երևի ստայանքան։ Հաջորդը։ Դեղատուն ուշադրություն, միս ներսում։ Ձեր որ մասնա ցավում, ձերը, խրտ, թար միս։ Հաջորդը։ Շնորհակալություն տարածքը մաքուր պահելու համար։ Շատ մաքուր է։ Հաջորդը։ Որակյալ դագաղներ 3 տարի երաշխիք։ Ումա պետք է դագաղի երաշխիքը։ Ինչա հանգուցալը բողոքում ասում է ծակա, վերևից կահատում է։ Բայց եթե երաշխիքը չի գործում եւ 3 տարուց հետո փչանում է դագաղը, գոյություն ունի sense ծառայություն։ Դագաղի վերանորոգում։ Տանում ես դագաղը վարպետ Գրիշը վերանորոգում է, կայով։ Շնորհակալություն այսքանն էին նկարները, եթե ունեք նկարներ ուղարկեք։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Մեր հաղորդման գործընկեր Fastnet-ը հայտարարում է. այսուհետ Fastnet եւ Rustel քարտերը հասանելի են նաեւ Գյումրի եւ Վանաձոր քաղաքներում։ Fastnet արագ, հուսալի, հարմարավետ։ Շնորհակալություն մեր գործընկերոջին։ Շնորհակալություն, շարունակում ենք հաջորդ համարի համար կրկին։ Բեմ եմ հրավիրում մեր նորեկներին, դիմավորեք Վանին, Պոնչին եւ Գրիգին։ 10 վայրկյաններ։ Բարի երեկո, վիտամինակում բեում են Պոնչը, Գրիգը ու Վանը, մենք ներկայացնում ենք իրավիճակներ, որից հետո ներկայացնում ենք, թե ինչ են տեղի ունեցել այդ իրավիճակներից 10 վայրկյան առաջ, եւ այսպես առաջին 10 վայրկյանը։
Ինով կրակեց, արա։ Ինքը կրակեց։ Ես կրակում։ Ես ես։ Ես կրակում ես արա մարդու մոտ, արա։ Ես անում։ Դու դատ վարապե։ Յո դու 9 տարի նախ դատվել ես դու։ Ես իրավունք ունեմ մի արեք։ Հիմա 10 վայրկյան առաջ։ На старт, внимание, марш! Это кракет. Ինքը կրակեց։ Դու դատ վարապե, ասա դու դատ։ Հաջորդ 10 վայրկյանը պատկերացնենք զրուցում են մայրը եւ աղջիկը։ Անահիտ ջան, բալես։ Հա մամա ջան։ Էդ ինչ է սենյակը վիճակը։ Էդ ինչ թափթփվածությունը։ Էդ ինչա մեծ աղջիկ ես։ Այդքան փնթի չի կարելի լինել։ Արդեն մեծանում ես, աղջիկը պետքա լինի կոկիկ։ Եղա մամա ջան։ Հասկանում ես։ Դե գնա հավաքի սենյակը։ Գնամ հավաքի մամա ջան։ Դե գնա հավաքի։ 10 վայրկյան առաջ։ Անահիտ։ Հա մամա ջան։ Բալես, որ սենյակում այդ մարդ է սպանում, ինչ է դեծը չես հավաքում։ Էդ ինչ փնթի է։ Հաջորդ 10 վայրկյանը։ Բյուզանդացիները մտնելով քաղաք սրի ու թրի են մատնում երկիրը ամբողջ, կտրում են թագուհու գլուխը եւ տանում են ամբողջ գանձերը քաղաքի։ 10 վայրկյան առաջ։ Այստեղ կանչեք իմ պատմիչին։ Բդշ։ Լսում եմ արքա։ Ինչա տեղի ունեցել երեք քաղաքում։ Բյուզանդացիները մտնում են քաղաք, սրի ու թրի են մատնում ամբողջ քաղաք։ Շարունակում ենք հաջորդ 10 վայրկյանը պատկերացնենք շատ տարեց զույգի խոսակցություն։ Դու չգիտես վարազատ, որ ես ծաղիկ չեմ սիրում։ Այ վարդուշիկ ես գոռում վրեսի, բայց ծաղիկա բերել եմ էլիա։ Ուրիշ բան բերել։ Ինչ ուրիշ բան բերել, ինչ բերել։ Դու շոկոլադ միայն թե ոչ անդեր ծաղիկը։ Պա, ես ինչ քթի մաս պարավ դու դուրս եկա։ Դրան քթի ծաղ բիզա։ Ուրեմն բաժանվում եմ։ Բաժանվում եմ։ 10 վայրկյան առաջ։ Վայ վարդուշ ջան, ես ինչ բան եմ ամեն ծաղիկը։ Այդը չգիտես որ ծաղիկ չեմ սիրում։ Հաջորդ 10 վայրկյանը երկու ընկերներ։ Կպավ, աղբեր բավոր ասում էին կպնում աջունի ճիշտ ասել, այո, կպավ, ճիշտ էի չէ ասում, բավոր ասում էին կկպնի, այո։ 10 վայրկյան առաջ։ Աղբերը սենց համով ու կպնող խաշ, ոչ մի տե չես կերել, կեր։ Կպավ, այո, բավոր ասում էին։ Հաջորդ 10 վայրկյանը, տարօրինակ 10 վայրկյանը պատկերացնենք դեպք տանը։ Հիմա եկեք պատկերացնենք այս իրավիճակից 10 վայրկյան առաջ, բայց նորմալ արագությամբ։ Վայ դուրնա, ոնց որ հյուրեր եկան, ես գնամ բացեմ։ Որը ես փոխվեմ։ Ես է գնամ մրգերը կտրեմ։ Հաջորդ 10 վայրկյանը երկու ընկերներ։ Աղբեր, բաս սպասի տեղավորվեմ, աղբեր։ Ես ինչ ես անում, Գաբ ջան։ Տեղավորվում եմ Գաբ ջան, ինչ ես անում, բրատ։ Աղբեր, դու չասեիր, աղբեր, Բրատ, ինչ ես անում, բրատ։ Մի քիչ թույլցի, մի քիչ թույլցի։ Հեսա տեղավորվում։ Բրատ, բայց ինչ ես անում, բրատ։ Տեղավորվում։ Բրատ։ 10 վայրկյան առաջ։ Գաբ ջան, ես լավությունը տանելու համար դու իմ գլխի վրա տեղ ունես։ Դու սպասի տեղավորվում։ Բրատ, ես ինչ ես անում, բրատ, ինչ ես անում։ Եվ վերջին 10 վայրկյանը դեպք շատ հեռավոր գյուղերից մեկում։ Այս Սամսոն ես իմ կովին թակուն կթում ես։ Վայ կներես Վահե ջան, մեղավոր եմ։ Այա մեծ մարդ ես ջան, ես թակուն կովին կթում ես։ Կներես Վահե ջան։ Այա բաներ պետք է ասեիր, ազիզ մարդ ես, ես քեզ մի լավ բան կանեի, կօգնեի, բայց դու իմ կովին թակուն
կթումիս։ 10 վայրկյան առաջ։ Կով, այ կով, կողամի 10,000 տաս ցավը տանեմ է շապատ կտամ։ Այս կորես կթումիս։ Ավ դե կնես։ Շնորհակալություն վիտամին ակումբ, այսքան էին 10 վայրկյանները, ձեր հետ էին Վաչեն, Տիկոն եւ Արմուշը։ Շնորհակալություն տղաներին, հաջորդ համարի համար կրկին մեր նորեկներին եմ կանչում, դիմավորեք մհեր եւ գոլ։ Գար։ Ստոպա։ Հա։ Գարջան։ Միատել։ Չէ, ուղղակի որ ներկայացնելս ասում ես նորեկներ։ Ոնց որ արդեն 3 տարի է ձեր հետ ելույթ ենք ունենում, բայց էլի ամեն անգամ ասում ես նորեկներ։ Հա, էլի 3 տարի վիտամինում ի՞նչ նորեկ, Գարջան։ Դա նորմալ է, ինչ վատ բան կա դրա մեջ։ Միշտ որ նորեկներ եմ ներկայացել, դուք էլ բոլորը գիտեն, որ մեր ջահել սաստավն եք ոնց որ Միշտ ասել եմ նորեկներ, բոլորը սովորան տղեկ խորացել եք ինչ եք շարունակում ենք մեր մենք ջահել ենք։ Հա, դե եթե մենք ջահել ենք, ուրեմն դուք էլ բիձա եք։ Եթե մենք ջահել ենք, դուք մեզանից տարիքով եք, ուրեմն դուք էլ բիձա եք։ Ոնց թե դուք էլ բիձա եք։ Հա, Գարջան, եթե մենք ջահել ենք, ուրեմն դուք էլ բիձա եք, գա։ Մեզ ես փորձում ես բացատրես ոնց ենք մենք բիձա մեր։ Ոնց թե դուք էլ բիձա եք։ Դուք այսինքն բոլորը ես։ Մեզանից մեծ եք, ովքեր որ մեզանից մեծ եք։ Տղեկ, եթե տենց է, հիմա ինձ խոսալու բան ունենք, որ հետո իմանանք դուք նկարվում եք, թե չեք նկարվում։ Խոսանք, գա։ Համել որ ճիշտ ներկայացվել է ելույթից առաջ։ Տղեկ։ Արմուշ Տիկով աչե։ Արամ։ Ինչ է եղել։ Կարմած մի հատ գակ։ Բարեցես։ Ստոպա նկարում։ Հա, ինչ է եղել։ Ինչ է եղել։ Ինչ է եղել, Գարջան։ Դուրս եմ գալիս ներկայացնում, հա։ Ոնց որ միշտ ասում նորեկներ, ոնց եմ ներկայացնում։ Դուրս եմ գալիս, բա ինչ ես մեզ ասում նորեկներ, ասում տղեկ նորմալ է, մեր ջահել եք ոնց որ, տենց ասել ենք նորեկներ, սովոր ենք։ Ոնց եմ միշտ ասել եմ նորեկներ։ Ինձ ասում եմ, եթե մենք ջահել ենք, ուրեմն դուք էլ բիձա եք։ Լավ ասում։ Գիտեմ, ով ասած։ Ես եմ ասել։ Հələ մի րոպե։ Լավ էլի մայր։ Լավ։ Մայր ջան։ Հա։ Դու մեզ ասել ես բիձեք։ Բախի ասում ես ջահել։ Մի րոպե։ Հանգստացի մի հատ։ 3-1 այսօր 2 արդեն ջահելու բիձա դնում տարբերություն։ Անբախեմ ես ասում։ Մեծերը չբարձրացես մեկ եք բիձեքը։ Բա մենք եք ջահելար 3 տարի Արա գրածով արի 10 կիլոմետրներով հետ թողեմ այդ մեկ եք բիձեքը։ 3-1 այսօր 2 արդեն մեկ բիձեք եք։ Հետո արդեն մեկ բի Այ, արմայ։ Լաշատիրը։ Ոտերը բարձրացա, իրան մոտս վալիդոն կա։ Են քեզ ի՞նչն է օգնում որ խմես, հետո դու թողի ախպեր արա։ Ինչ եղավ։ Քեզ ի՞նչն է օգնում։ Ես էի կոզում։ Այսի չեք։ Տարիքով մեզանից մեծ եք, ընդհանուր հավաքվել եք գոռում եք մեր վրա։ Ճիշտ է, տենց այսը տղեկին եմ կանչում։ Կաշկի սրանց մոտ թեմա է հասունացել, միան սաղի հետ խոսանք ֆրծնենք։ Կանչի բոլորին կանչի։ Բարի օր ձեզ։ Բարի գոն ձեզ։ Տիկո։ Հա։ Այստե։ Մոռացել։ Տիկո։ Տղեկ, նա դուք սուս եք էլի։ Տղեկ, մեզանից ինչ-որ ներողվածություն ունեք։ Շատ խնդալու է այս վիճակը։ Ինչ այլ է։ Տղեկ, ես որ դուրս եմ գալիս ներկայացում, ասում դիմավորեք մեր նորեկներին, ասում վատ բան չկա դրա մեջ, զուտ որ մեր ջահելներն եք, ասում ասել ենք սկզբից նորեկ, միջև իմել ասում ենք նորեկ, 1000 անգամ ասել եմ։ Դիշո մեկը դրանից վատ է զգում։ Եթե մենք ջահել ենք, ուրեմն դուք է բիձեք եք։ Սրանք խոսապեք են արել, սրանց նայ, ասում են չվեկալ ենք սրանք կաստինգի ժամանակ։ Հələ մի րոպե, մի վարքյան։ Ինչ է նշանակում բիձեք ենք, այսինքն սաղս ենք բիձա, ինչի համար ենք բիձա։ Դե բա հենա, Արմուշի մազերը արդեն թափվել է։ Հապես թափվել է բոնի գլխին։
Հումոր եք անում, հումոր եք անում, մեկա բիձա եք։ Բիձան որն է, որտեղ ես բիձա տեսել։ Տարիքից է դա գալիս, ասենք մի քիչ մեծանում ենք, բիձությունը դրա մեջ է, նորմալ, ապրում ենք ժամանակակից մարդիկ ենք, ամեն ինչից է, խելքերս հասնում iPhone ունենք դաժե բոլորս։ Հենց զանգում էլ են մի վարքան կներեք։ Նատ նայկով է էլի։ Գագի գրադիկուլիտ բուժող։ Շատ ջահել եք, շատ։ Նա տեսի վեկալ էլի ոնց։ Ու տղեկ։ Լավ, ախպեր շարունակենք։ Եթե տեղը եկելա, պետք է ասեմ։ Մենք ձեզ ընդհանրապես չենք հետաքրքրում։ Դուք մեր հանդեպ շատ անտարբեր եք։ Մեկը իմ հանդեպ դուք շատ անտարբեր եք։ Ինչ ես խոսում, ես չեմ հասկանում։ Ես կան ժամանակ ով է քո նկատմամբ անտարբեր եղել, Վիգեն։ Վիգեն չէ, գոր, անունս գոր արա։ Ով է անտարբեր եղել, գոր։ Այնքան եք բիծեցես ki նորմալ անուններն չեք հիշում։ Հələ սրան նայ։ Ասում ես ես Ռուդոլֆին չվեկալ ենք արա։ Սենց ասեմ, այնքան եք բիծացել, որ աղջիկ չեք կարա կպցնեք։ Դու արդեն քեզ խելոք։ Մի մատ փիչխա ես քեզի խելոք բայ, հա։ Ուզում ես փորձենք։ Լոպաս։ Դավայ, գնա փորձի մի հատ։ Դե խոսած է, հա։ Բարև։ Բարև, բալես։ Նայ սովորի երիտասարդ։ Բարև ձեզ։ Բարև, պապի ջան։ Բայց ովքի լավը չի ապել։ Հիմա ստեղ եք նայում, բոլոր ստեղ եք նայում։ Դապայ։ Վերջդ լավն է։ Բարև ձեզ, ես վիտամինի մայրն եմ։ Կարող ենք ծանոթանալ։ Լուրջ դու վիտամինից ես։ Այո, իհարկե։ Խնդրում եմ, էլի ես վաչեին շատ եմ սիրում, կկանչես իրան։ Այ, մաստեր։ Գնաց։ Դավայ, վազմի բիկազանակա։ Բարև ձեզ։ Հայ վաչե ջան, ես գժվում եմ քո համար, ես քեզ շատ եմ սիրում։ Երազում էի քեզ տեսնեի, որ Գարիկի համարը վերցնեի։ Գարիկը 77 համարով է գնում տուն։ Вообще գնաց տենց, հա աղջիկ։ Հենց եք հուանում ոնց որ Գարիկը դուք եք։ Ապա ինչ կատարնա։ Ոչ չգիտեմ ո՞վ է ինչա կատարում։ Որ ասում են բիծեցել եք, ուրեմն բիծեցել եք։ Ով կարա մեր պոնչի նման πάρի։ Յա դիսկացեկա էսա կոմանի չէ։ Հումորին ակ։ Բայց ով կարա πάρի։ Դա հələ πάρի։ Չափեր են, ինչ բարեր են։ Ապրես։ Այսինչ հիմա մի հատ հիմա զգացեք պրոֆեսորի շնորհքը։ Եկեք։ Այդ քո բարերը մենք 94-ի վերջի զանգին էինք բարում։ Նորերից թազեք։ Գնաց։ Այս ինչա։ Շալը բացված, չէ՞։ Շալը։ Այս ինչա։ Երեք, վայ, մի թեթև սկվազնյակ է։ Արի։ Սկվազնյակ արի, Նորմալ է։ Դու գիտես որ քեզ չի կարելի, չէ՞ Արմուշ։ Լավ տղեկ, մի հատ եկեք ռեալ խոսանք, էլի օրինակ դուք ինչ կարա կանեք, որ մենք չենք կարա անենք։ Հա ինչ տես չի տղեկ, ինչ կարա։ Ապերից մեջ մնաք։ Օրինակ դու Գարիկ, ինչ ես անում։ Գալիս ես ով չի կարա գա հյուրերին ներկայացնի, ով չի կարա Գարիկ։ Դու որ դե տենց հեշտ ասում ես, դա տենց չի որ նույն ձև էլ լինում է։ Հա, դա հազարդ բարդություններ ունի իր այդ։ Թեման փոխեք։ Ինչն է դժվար որ։ Ինչ հազը Գիտեք հեշտ է որ դուրս ես գալիս մեկին ներկայացնում ես, ասում ես ծափարեք սիրված եւ ճանաչված երգչուհի, որին ոչ սիրում ես, ոչ էլ ճանաչում ես։ Խոսալով չի ամեն ինչը։ Գնացեք մի քիչ էլ է տան։ Խոսում են։ Դա գիտեք հեշտ է որ դու սմոտիկ անում ասում են կարանք մի հատ մազերից ձեր տանք։
Յանին, պրոբլեմն է, ինչ կա։ Շատ հեշտ է, տենց բան ասելը։ Լավ, տղեկ, թեմայից շեղվեցինք։ Եկեք մի հատ բան եմ ուզում ասեմ, այս 3 տարի դուք այնքան եք բիծծե, որ հումորը դաժե չեք հասկանում։ 3 տարի է նույն հումորն եք անում ու ընդհանրապես չի ծիծաղում։ Տես չի տղեկ։ Ո՞ր հումորն է։ 3 տարի է անում, 3 տարի է նույն բան անում, ոչ մեկ չի ծիծաղում։ Ո՞ր մեկը։ Այն բանը Fastnet-ը առաջարկում է նոր ամենածիծաղալու բանը։ Ես ասեմ դուք ընդհանրապես չեք հասկանում, որ հումոր եք անում, մարդիկ չեն ծիծաղում, վաչեն ասում Ճիշտ ասում։ Անելը Էդի եթե ուզում ես իմանաս, Վաչեն անում է այն ժամանակ, երբ որ հենց այդ տատիկի մասերը որ գալիս է, շատ խնդալի է։ Հենց տատիկի ժամանակ։ Տղեկ, ես չասում։ Քո միշտ չի ասում այդ ինձ էլի ծիծաղելի բաներ է եղել։ Չէ, տղեկ չեք կարող, հումոր չեք կարող։ Տղեկ, մի վարքան, ուզում եք ասեք, այսինքն մենք արդեն այնքան ենք մեծացել, որ հումորի զգացումն են կորցել, չենք կարող հումոր Այո։ Որսում են հա։ Ուրեմն հենց հիմա մի հատ ինչ որ իրավիճակ ասեք, հենց հիմա հումոր է։ Իմպրովիզ ենք։ Մուլտիվիտամին դեպք խոհանոցում, Դավեթ, սկտենակ մենակ էրջի։ Դավեթ, Արի ասեմ։ Ոնց է մուլտիվիտամին դեպք խոհանոցում շատ խնդալի։ Ես դու մաման ես։ Ես մաման եմ։ Դա դու խա։ Դեպք խոհանոց։ Շատ խնդալի։ Այդ չեմ դիմում։ Դու ասիր ու դու ասիր։ Լավ գնա։ Մաման եմ։ Ոյ լավ գնաց ցածս։ Լավ եկա։ Մամ ջան, բարև։ Բարև, բալես։ Մամ սոված եմ, ինչ կա ուտելու։ Բալես մի հատ բորշ կա, բայց փչացած է, պապայիդ համար է։ Կարևորը խնդում են անգամ մարդիկ ծիծաղում են, հասկանում։ Այսքան մարդ տեսա, որ մենակ տատիով եք բարում ծիծաղում։ Արալա դու արդեն խոսում ես։ Խոսում ես դու արդեն։ Մենակ տատիով եք կարում ծիծաղում։ Դուրը տեկավ, էլի կանես, էլի կուտես։ Ինչ ես խոսում։ 10 վայրկյան առաջ։ Դուրը տեկավ, էլի կանես, էլի կուտես։ Ծիծաղալու չէ։ Ամեն Տիկո այդ 10 վայրկյանը այդ կոմից չեն անում, ստից են անում։ Սպասեք, էլի սպասեք։ Դուք այդ ինչ եք կարում անեք, որ մենք չենք կարում անենք, հե։ Հենց այս մեկը Վաչոն, հելում է մուլտիների ժամանակ, վայ, լավ չես անում, ես պլադա, սպունջել եմ, Որես ընգել եք հետևիցս, եսի մենակ իմ մասին եք խոսում։ Ընգել եք հետևիցս, մհեր լարի առաջ։ Դու մի բզբզա, դու մի բզբզա, ես կեզ լուրջ եմ ասում, արա։ Միշտ որ անում եք սիրուն չի։ Տաղանդի եք խոսում, հա։ Դե մենակ մեր տաղանդավոր բոնին ինչ է անում։ Բոնի ախպեր ջան, մենք ինչ ունենք։ My name is Bonnie. Okay. Դե հիմա նայեք մեր տաղանդավոր Արամը ինչ անում Բոնին։ Լավն է։ Ապրի Արամ, ապրի։ Տենց հա։ Դե հիմա նայեք ինչ է անում մեր ոչ պակաս տաղանդավոր պոնչը Բոնին։ Դավայ։ Ջայլ եք էլի որ ասում եմ Ես դուրս եմ գալի վիտամինից, всё։ Ես ինչ ձևա ես դուրս Բա դուրս եմ գալիս է որն է ինչ ես ուզում դրանով ասես, դուրս ես գալիս դուրս տարի, դու չլես ուրիշ մեկը կլնի։ Ոչ հասկացա բա այդ ինչ ձև է, ով ասես ու ինքը չլնի ուրիշը կլնի։ Թորոսիկը թեկուզ, Թորոսիկ։
Հենց տորոսիկը։ Հա, բայց ինքը բոն ինչի։ Բոն ինչի զա տխուճուճա։ Բոն ինչի։ Ինչ գիտես անի բոնիներ թե չէ։ Բարի չես ասում կար։ Հեն ոնց գիտես ինքը բոնինա թե չէ 3 տարի աշխատել եք չգիտենք բոնինա թե չէ։ Բայց ի՞նչ բավասկ է։ Բա տաղանդավորտուն հանեցիք վիտամինից գնաց։ Ինքը կար։ Միրոմելը։ Հա դերքը։ Բախի հանես։ Հա դերքը ասեցի։ Տաղանդավորտուն հանեց։ Գորաս, մեր մոտ հանգստացի։ Մի տարի շուտ Ավուստան այդ տեղուս այդ ընկերություն կաներ, արա դեմը ծնող ականն է։ Ինչ կասես ես խոսում։ Գետին մտնես։ Մի րոպե։ Փիչխա։ Ինչ արամ։ Տղեկ։ Ինչ։ Արա մի կորացեք։ Ինչ անեք։ Խփեք։ Արա տղեկ։ Արա տես մի խփեք։ Արա այսպես բռնեք սա։